Այսուհետ Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող 4 արվեստի եւ երաժշտական դպրոցներում սոլֆեջոյի եւ երաժշտության դասերը սաների համար կանցնեն ավելի հետաքրքիր ու արդյունավետ։ Երևանի Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցը այն մշակութային հաստատություններից է, որտեղ ներդրվել է Երևանի քաղաքապետարանի կողմից նախաձեռնած դասասենյակների վերազինման եւ դրանք տեխնիկապես արդիականացնելու փորձնական ծրագիրը։ Նոր տեխնոլոգիաներով դասապրոցեսը ավելի հետաքրքիր, ավելի ճկուն եւ ավելի խոստումնալից է երեխաների առարկան սիրելու գործում։ Ծրագրի շնորհիվ կձևավորվի յուրօրինակ կրթական միջավայր, որը ոչ միայն կնպաստի երաժշտության տեսության առարկաների արդյունավետ դասավանդմանը, այլև կզարգացնի երաժշտասեր երեխաների ունակություններն ու երաժշտական լսողությունը։ Դասասենյակներում, որտեղ ամեն անկյուն լցված է երաժշտությամբ, նոր սերնդի եւ նորագույն տեխնոլոգիաների հետ համընթաց համալրվել են նաեւ ուսուցողական գրատախտակներով։ Նախկինում գրատախտակները սմարթ չէին եւ լսում էինք կամ հեռախոսով, կամ հենց մագնիտոֆոններով։ Շատ գոհ ենք մեր նոր տեխնիկայից, դաշնամուրից, էլեկտրոնային գրատախտակից, քանի որ մենք կարողանում ենք գրատախտակի միջոցով օգտվել ոչ միայն գրելու հնարավորությունից, այլև երաժշտություն լսելու եւ այլ տարբեր հնարավորություններից։ Գրատախտակի մեջ բացի գրելուց, նոտաներից կարողանում ենք նաև մեր թեստերը կատարել։ Ասեմ, որ ծնողների համար ևս ոգևորող է, ավելի հաճույքով են նստում, դասապրոցեսը ավելի հետաքրքիր է երեխաների համար։ Ավելի կբարձրանա երեխաների առաջադիմությունը, մեծ ոգևորվածությամբ եւ օգտվում են, եւ ավելի լավ են պատրաստվում, շատ ոգևորված են։